Հարգելի դիտողներ, միջ տեսանյութին անցնելը խնդրում ենք սեղմել like և բաժանորդագրվել մեր ալիքին։ Հարգելի բարեկամներ, քիչ առաջ հրատապ լուր է տարածվել։ Թբիլիսյան բանտում ժամեր առաջ մահացել է Վրաստանի նախկին նախագահ Միխայել Սաակաշվիլին։ Սաակաշվիլին սեպտեմբերի 28-ին Ուկրաինայի տարածքից Վրաստան էր մտել շոգենավով, թաքնվելով կատնամթեր տեղափոխող Բեռնատարի մեջ։ Նա ձերբակալվել էր հոկտեմբերի 1-ին։ Հիշեցնենք, որ Միխայել Սաակաշվիլին վերադարձել էր Վրաստան, երկրում հոկտեմբերի 2-ին կայացած թիմ ընտրություններում ընդդիմադիր ուժերին աջակցելու համար։ Ձերբակալման օրվանից Սաակաշվիլին հացադուլ էր հայտարարել, որն ավարտել էր 50 օր անց։ Նախկին նախագահին երկրում հերակա կարգով դատապարտել էին պատգամավորին ծեծի ենթարկելու և բանկիրի սպանության կազմակերպման համար։ Բացի այդ, նրան մեղադրանք է ներկայացվել ևս մի քանի գործով, այդ թվում պետական միջոցները մսխելու, լիազորությունների չարաշահման և երկրի սահմանը ապօրինաբար հատելու համար, նաև երկրում պետական հեղաշրջման փորձ նախապատրաստելու մեջ։ Վրաստանի նախկին նախագահ Միխայել Սաակաշվիլին բանտից մեկնաբանել էր Ղազախստանում ծավալվող իրադարձությունները։ Սաակաշվիլին նշել էր, որ ողջունում է Ղազախ ժողովրդի պայքարը հանուն ազատության և շեշտել, որ մարդիկ չեն հանդուրժում կոռուպցիան, սոցիալական անարդարությունը և ոչ ֆորմալ կառավարումը։ Սա վառ օրինակ է, որ ռեժիմը որքան էլ ռեպրեսիաներ անցկացնի, որքան էլ մարդ բռնի, որքան էլ հատուկ ջոկատայիններ դուրս բերի, գլխավոր ուժն ազատասեր ժողովուրդն է։ Անցյալ տարի սեպտեմբերին ղազախստանցի ընդդիմադիրների մի մեծ խումբ եկավ ինձ մոտ և արդեն նրանց հետ զրույցից հասկացա, որ քաղաքացիական հասարակությունը պատրաստ է փոփոխությունների, նշել է նա։ Նա նաև մատնանշել է Նուրսուլթան Նազարբայևի ոչ ֆորմալ կառավարումը։ Պետք է ասեմ, որ Նազարբայևը ի տարբերություն Իվանիշվիլիի շատ բան է արել Ղազախստանի համար, բայց դա նրան իրավունք չի տալիս տիրել երկրին մասնավոր կարգով և ոչ ֆորմալ կերպով շքեղության ստվերում, ասում է Սաակաշվիլի արած հայտարարության մեջ։ Իսկ թե ինչ կապ կարող է ունենալ Սաակաշվիլիի մահը իր անդրադարձի հետ Նազարբայևին և Ղազախստանյան դեպքերի վերաբերյալ, դեռևս կարող ենք միայն ենթադրություններ անել։ Հարգելի դիտողներ, նաև ցանկանում ենք նշել, որ մահվան մասին տեղեկությունը դեռ պաշտոնապես չի հաստատվել։